խնդիր 300. Նկարում պատկերված ուղանկյուններն ունեն հավասար մակերեսներ։ Իրար հավասար կլինեն արդյոք նրանց վերագծված մասերի մակերեսները։ Սա առաջին ուղանկյունն է, սա երկրորդ ուղանկյունն է։ Նշանակենք առաջին ուղանկյան մակերեսը S առաջին, երկրորդ ուղանկյան մակերեսը S երկրորդ։ Առաջին ուղանկյան մեջ տեսնում ենք, որ ուղանկյունը բաժանված է երկու ուղանկյունների՝ փոքր և մեծ։ Փոքր ուղանկյան մակերեսը նշանակենք S1-ով, մեծ ուղանկյան մակերեսը նշանակենք S2-ով։ Ինչպես տեսնում ենք, այս առաջին փոքր ուղանկյունը, որի կողմերը սրանք են, այս ուղանկյան մեջ տարված է անկյունագիծը և անկյունագիծը ուղանկյունը բաժանում է երկու հավասար մասերի։ Ուրեմն այդ երկու հավասար մասերը, մակերեսները եթե գրենք, կունենան S1-ը բաժանած 2, S1 երկրորդ մակերես։ Նմանապես մեծ ուղանկյան մեջ, որի անկյունագիծը տարված է, այստեղ նորից կրկնենք, որ ուղանկյան անկյունագիծը, ուղանկյունը բաժանում է երկու հավասար մասերի։ Եվ եթե ամբողջ ուղանկյան մակերեսը մենք նշանակել ենք S2, ապա այդ հավասար մասերը կունենան S2 երկրորդ մակերես։ Առաջին ուղանկյունը, առաջին ուղանկյան մակերեսը հավասար է S1 գումարած S2, երկու ուղանկյունների մակերեսների գումարն է։ Հիմա գրենք ստվերագծված մասերի մակերեսները։ Ստվերագծված մասերի մակերեսները S1 երկրորդը և S2 երկրորդն է։ Գումարենք։ Գրենք ընդհանուր հայտարարով, ընդհանուր հայտարարը 2-ն է, համարիչում S1 գումարած S2։ Ինչպես տեսնում ենք, S1 գումարած S2-ի փոխարեն կարող ենք գրել S առաջին, այսինքն առաջին ուղանկյան մակերեսը բաժանենք 2-ի։ Ուրեմն տեսանք, որ առաջին ուղանկյան մեջ ստվերագծված մասերի մակերեսը, այդ մակերեսների գումարը, ընդհանուր ստվերագծված մակերեսը հավասար է S առաջին բաժանած 2։ Հիմա երկրորդ ուղանկյան մեջ։ Երկրորդ ուղանկյունը բաժանված է երկու ուղանկյունների, ձախ և աջ ուղանկյունների, ձախ ուղանկյան մեջ անկյունագիծը սա է, և անկյունագծով ուղանկյունը բաժանվել է երկու հավասար մասերի։ Առաջին երկրորդ ուղանկյան մեջ առաջին փոքր ուղանկյունը նշանակենք S3 և երկրորդ ուղանկյունը S4։ Ուրեմն երկրորդ ուղանկյունը հավասար կլինի այս երկու ուղանկյունների, երկրորդ ուղանկյան մակերեսը երկու ուղանկյունների մակերեսների գումարին հավասար կլինի։ Քանի որ այս ուղանկյան մեջ ձախ կողմում գտնվող ուղանկյան մակերեսը հավասար է S3-ի, նշանակել ենք S3, ուրեմն քանի որ անկյունագծով բաժանված է երկու հավասար մասերի ուղանկյունը, դրանց մակերեսները հավասար կլինեն S3 երկրորդ, S3 երկրորդ։ Նմանապես աջ կողմում գտնվող ուղանկյան
մեջ անկյունագիծը տարված է, հավասար մասերը կունենան այս 4-ը բաժանած 2 եւ այստեղ գրենք այս 4 4-րդ, այս 4 2-րդ մակերեսները։ Երկրորդ ուղանկյան համար գրենք ստվերագծված մասերի մակերեսների գումարը ինչի է հավասար։ Այս 3 երկրորդ գումարած այս 4 երկրորդ հավասար է այս 3 գումարած այս 4 բաժանած 2-ի։ Հավասար է։ Այս 3 գումարած այս 4-ը հավասար է այս երկրորդին։ Այսինքն երկրորդ ուղղանկյան մակերես եւ բաժանենք 2-ի։ Ստացանք, որ երկրորդ ուղղանկյան մեջ ստվերագծված մասերի մակերեսների գումարը հավասար է ամբողջ ուղղանկյան մակերեսի գումարին։ Այստեղ նշենք, որ ըստ խնդրի պայմանի նկարում պատկերված ուղղանկյուններն ունեն հավասար մակերեսներ։ Մենք նշանակել էինք այս առաջին, այս երկրորդ, այսինքն այս առաջինը հավասար է այս երկրորդ ըստ խնդրի պայմանի։ Քանի որ այս առաջինը հավասար է այս երկրորդին, այսինքն առաջին ուղղանկյան մակերեսը հավասար է երկրորդ ուղղանկյան մակերեսին, ուրեմն եթե երկու կողմերը բաժանենք 2-ի, ապա նրանց կեսերը նույնպես հավասար կլինեն։ Այսինքն այս կեսերը նշանակում է ստվերագծված մասերի մակերեսները նույնպես հավասար կլինեն, այսինքն S1 գումարած S2 բաժանած 2-ի հավասար է S3 գումարած S4 բաժանած 2-ի։ Ստացանք, որ առաջին ուղղանկյան ստվերագծված մասերի մակերեսների գումարը հավասար է երկրորդ ուղղանկյան ստվերագծված մասերի մակերեսների գումարին։